Հաշիմ Լիթով հանդեսի գա, բարգավաճ Հայաստան խմբակցության հարգելի ղեկավարտիկի Նայիրա Զուրաբյանը, նախաբաժասի պարոն Վահրամ Բաղդասյանը, հանրապետական Շնորհակալություն, ես կարճ, շատ կարճ, որտեվ ես նախորդ իմ խոսքում մոռացա անդրադառնալ այս դարի հարցին, որի մասին քննարկվում է, իսկապես ինքը բարդ խնդիր է, մարդը պատգամավորը պատգամավորա դարձել կոնկրետ կուսակցության համամասնական ցուցակով, հետո ասում է «Ադիո, ես գնացի»։ Հիմա արի մի հատ հասկացի, քաղաքական ուժն է շեղվել իր ծրագրից, թե այդ պատգամավորը այլ ծրագրեր ունի։ Այստեղ խնդիրը երկու ձև կարող էր կարգավորվել բարոյական հարթության մեջ, որ մարդիկ իրենք պարկեշտություն և բարոյականություն ունենային, վայր դնեին իրենց բոլոր լիազորությունները։ Բարոյականությունը քաղաքական տիրույթում մենք հասկացել ենք, որ դժվար իրագործելի նորմա, մնում է հաջորդ նորմը, ի՞նչ անել, ոնց է հնարավոր, որն է չափորոշիչը, որ ասես, ոչ դու ես շեղվել տվյալ կուսակցության և տվյալ քաղաքական թիմի ծրագրից, թե քաղաքական թիմն է շեղվել իր ուրեմն նախապես հայտարարած ծրագրերից։ Ես այստեղ լուծումը մեկը կարող է լինել, եւ իդեպ ես ցավում եմ, որ ընտրական օրենսգրքի ժամանակ ես հիմա որ մտածում եմ, կարող է լուծում լինել, որ բոլորը ընդհանրապես ռեյտինգային քվեարկությամբ առաջադրվեին։ Հիմա որ շատերը այստեղ մեծ-մեծ խոսում են, որ այդ անձին են ձայն տվել, մարդիկ, ովքեր միջև 12 թվականի խորհրդարանական ընտրությունները հանրությունը իրաց անունն էլ չգիտեր, ուրեմն, հիմա ես առաջարկում եմ, թող այդ անձիկ մի հատ ռեյտինգային քվեարկությամբ առաջադրվեն իրենց տարածքներում, եթե իրենց մուտքում անգամ, իրենց մերձավոր բարեկամներից բացի այլ ձայն կհավաքեն, ես կասեմ, որ ես սխալ եի։ Հիմա ես, եթե այսպես գնա, առաջարկելու եմ ընտրական օրենսգրքում նոր փոփոխություն, բոլորս, ովքեր մտադրություն ունեն առաջադրվելու, չլնեն այսպես համամասնական ցուցակի առաջի, չգիտեմ, տասնյակում, քսանյակում անձեռնմխելի մարդիկ, բոլորը առաջադրվեն նաև ռեյտինգային կարգով, որ չստացվի, որ կան մարդիկ, ովքեր կառաջադրվեն ռեյտինգային, իրենք, ուրեմն, իրենց աշխատանքով, հա, կբերեն իրենց ձայնը եւ կլնեն անձեռնմխելի մարդիկ։ Տեսնեմ այդ ժամանակ այդ մարդիկ այդպես կխոսեն, որ գիտեք, մեզ են ձայն տվել, ոչ, այդպես չի, այո, համաձայն եմ պարոն Հակոբյանի հետ, կան մարդիկ, առնվազն 10 հոգի մեր խորհրդարանում, առավելագույնը 10, որ քաղաքական թիմի ցուցակով գան, իրենց ռեալ ձայները ունեն, բայց նաև կան մարդիկ, ովքեր ներդրվել են տվյալ քաղաքական թիմի ցուցակ, հիմա դարձել են պատգամավոր և ասում են, որ մեզ են ձայն տվել, ձեզ ձայն չեն տվել։ Պարոն Սահակյան, պահպանեք այն, ինչ որ կա, գոնե նվազագույնը։ Ուզում եմ ասի, կողմեմ ձեր առաջարկած օրինագծին։ Չէ՞ դուք ինձ Զուրաբյան, կողմեք, չէ՞։ Մեկ էլ մի հարց, մերձավոր բարեկամների մեջ ձոքանչը մտնում է, չէ՞։ Ուրեմն, բախտերը բերեց այդ պատգամավորների։